Համարձայնի եթերային ընթացքը շարունակում է Վանաձորյան օրերի հերթական թողարկումը։ Բարև ձեզ։ Արջևում տոններ են, ինչի արդիվ աշխատանքային շաբաթը մարզկենտրոնում մեկնարկեց ավանդական դարձած Վանաձորի օր և այս տարի առաջին անգամ Վանաձորում անցկացվելիք բերքի տոն ամենամյա տոնակատարությունների նախապատրաստական աշխատանքների վերաբերյալ խորհրդակցությամբ։ Կազմակերպչական հարցերից մինչև հյուրեր, քննարկված հարցերի և տրված հանձնարարականների մասին իմացեք տեսանյութից։ Մենք միջոցառումների շարք ենք ունենալու նվիրված Վանաձորի օրվան, որ այդ միջոցառումը անցնի շատ բարձր, մակարդակով ու որակով։ Վանաձորի քաղաքապետի աշխատասենյակում համայնքապետարանի բաժինների և ենթակայության օղակների ղեկավարներն են։ Աշխատանքային խորհրդակցության օրակարգային գլխավոր հարցը Վանաձորի օր համակարգային տոնակատարության և բերքի տոն ամենամյա գյուղատնտեսական փառատոնի նախապատրաստական կազմակերպչական հարցերն են։ Տոնակատարությունն այս տարի իրականացվում է 17-րդ տարինան ընդմեջ և կրում է բարեկամության քաղաք խորագիրը։ Որպեսզի ամեն բան լինի պատշաճ և որակով, քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը հանձնաժողովի անդամներին կոչ է անում համակարգել բոլոր ուժերն ու դրանք կենտրոնացնել աշխատանքների պատշաճ կազմակերպման վրա։ Պիտի բոլորից խնդրեմ, անկախ հանձնարարությունների հասցեականությունից, բոլորը միասնական թիմի գաղափարով աշխատեք, անկախ նրանից Խորհրդակցության ընթացքում անդրադարձ է կատարվում նախ և առաջ քաղաքի աղբահանության և սանիտարական մաքրման խնդրին։ Խիստ հանձնարարական է տրվում աղբահանող ձեռնարկությունների ղեկավարներին արտակարգ ռեժիմով աշխատել ինչպես քաղաքի օրվան նախորդող, այնպես էլ հաջորդ թողորերին։ Մասնավոր որպես խնդրանք նաև ձեր առջև խնդիրադրվում այդ օրերին պարտադիր ավելի ինտենսիվ և ձեր գրաֆիկների մեջ էլ հոպոխություն մտցրեք, որ այդ օրերին մենք կարողանանք քաղաքը ներկայանալի դարձնենք մաքրության առումով։ Հոկտեմբերի 6-ի լույս 7-ից մինչև հոկտեմբերի 9-ը Վանաձորի կենտրոնական հատվածներում կարգելվի փողոցային առևտուրը։ Փոխարենը տոնական տեսք կստանան Հայքի հրապարակը, կենտրոնական փողոցները, ջերմուղիներն ու այգիները։ Իր ծննդյան օրը Վանաձորն իր հյուրընկալ դռները կբացի բազմաթիվ արտասահմանյան և տեղական հյուրերի առջև։ Հյուրերի շարքում կլինի նաև վարչապետը։ Կարապետյանն այցի շրջանակներում կծանոթանա նաև կառավարության հատկացրած միջոցներով փողոցների նորոգման աշխատանքների ընթացքին։ Տոնական միջոցառումների ծրագրից մինչև մարզական հուշամրցաշարժ, անվտանգության և առողջապահական հարցերի կազմակերպումից մինչև համայնքային ծառայությունների կենտրոնի հանդիսավոր բացում, ամեն ինչ պետք է պատրաստ լինի մինչև նախանշված ժամանակը։ Ուստի քաղաքապետը խորհրդակցության մասնակիցներին հորդորում է լրջորեն և մեծ պատասխանատվությամբ մոտենալ հարցին, որպեսզի բոլոր ծառայությունները գործեն ախափան ի պատիվ Վանաձորի և վանաձորցիների։ Համայնքի ղեկավարը կարևորում է նաև բնակիչների իրազեկվածության հարցը, նշելով, որ Վանաձորցին պետք է տոնակատարությունների մաս կազմի։ Հիշեցնենք, որ Վանաձորի օրվա տոնակատարությունները տեղի կունենան հոկտեմբերի 7-ին, իսկ հաջորդ օրը Վանաձորում առաջին անգամ կանցկացվի բերքի տոն ամենամյա գյուղատնտեսական փառատոնը։ Հերմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Շարունակելով տոների թեման, նշենք, որ հոկտեմբերի 1-ին Վանաձորում կայանալիք Մաեստրո Տիգրան Մանսուրյանի համերգի հետ կապված մամլոասուլիս էր կազմակերպվել քաղաքամայր Երևանում։ Մեր նկարահանող խումբը ևս ներկա է եղել ասուլիսին և առանձնացրել ամենից կարևոր մանրամասները։ Հայ դասական պոեզիան Մանսուրյանի երաժշտության մեջ խորագրով հոկտեմբերի 1-ին և 2-ին Վանաձորում ու Արթիկում կայանալիք Մաեստրո Տիգրան Մանսուրյանի համերգների կապակցությամբ Կոմիտասի անվան թանգարանում հրավիրվել էր Մամլոասուլիս մասնակցությամբ մշակույթի նախարար Արմեն Ամիրյանի և համերգների կազմակերպիչ Տիգրան Վիրաբյանի։ Համերգային ծրագիրը ներառելու է Մաեստրոյի վերջին ստեղծագործությունների երգչախմբային ու ներքային կատարումներ, հիմնված Ավետիք Իսահակյանի և Չարենցի ստեղծագործությունների վրա։ Համերգներ կկազմակերպվեն Հայաստանի 4 քաղաքներում, այդ թվում նաև Էջմիածնում, ինչպես նաև Արցախում։ Ասուլիսի մասնակիցները նշեցին անկախ նշված քաղաքներում համերգային դահլիճների շենքային պայմանների անհարմարություններին և լուսային ձայնային տեխնիկայի բացակայությանը, համերգները մշակույթի նախարարության և այլ աջակցությունների շնորհիվ կկազմակերպվեն ժամանակակից անիմացիոն լուծումներով ու բարձր մակարդակով։ Դրանք լայն լսարաններին հասանելի կլինեն նաև ուղիղ եթերների միջոցով։ Իդեպ համերգային ծրագրին ուղիղ եթերով հետևելու հնարավորություն կունենա նաև Ֆորտունամարզայինի հեռուստադիտողը հոկտեմբերի 2-ին։ Ուզում եմ նաև ձեզ փոխանցել այն ոգևորվածությունը, այն սրտի թրթիրը, որը կա այդ քաղաքներում և այն սրտի թրթիրը, որոնք մարդիկ սպասում են այս համերգային ծրագրերին։ Շատ կարևորում եմ նաև տեղի մարզային և քաղաքային իշխանության վերաբերմունքը, այն հոգացավությունը, որոնք նրանք տածում են այս համերգներին։ Նաև ուրախ եմ, որ վերջին տարիներին
Դասական երաժշտությունը մարզերից հեռացել էր, սա փաստ է, որի մասին ուզում եմ խոսեմ, բայց մենք կարողացանք վերջի մեկ տարվա ընթացքում նույն նախաձեռնած մշակութային կանգառ ծրագրի շրջանակներում մարդկանց հետ բերել դեպի դասական երաժշտություն։ Հայոց լեզուն իմ հոգու հայրենիքն է, ժամանակն է նաև վերադառնալ հայ բարձր պոեզիային, իր խոսքում նշեց Տիգրան Մանսուրյանը, մեջ բերելով կարծում Իսահակյանի «Պատանի չարենցին» հասցված ապտակը։ Նախարար Ամիրյանն էլ հավելեց, այս համերգային ծրագիրն էլ միգուցե լինի չակերտավոր ուստա Սիլասին, վարպետի ապտակը նոր սերնդին։ Մենք բոլորս գիտակցում ենք քաջ, որ ցանկացած համաշխարհային մեծ համբավ վայելող համերգային ծրագ կամ պրոդյուսերական կենտրոն կերազեր կազմակերպել ձեր համերգը։ Եվ այս առումով ձեր նման համաշխարհային մեծության աստեղ դուք տվեք, այդպես անվանել, այսօր որոշել է համերգներ տալ մեր մարզային քաղաքներում, Արտիկում, Վանաձորում։ Խորապես համոզված եմ, սիրելի մայստրով, որ ձեր մշակութային հզոր ճառագայթները նախ մեր ազգային ինքնության գիտակցումն են արտասանելու երիտասարդների մեջ, և երկրորդ բացահայտելու են այն ստեղծագրար, ստեղծագործ միտքը, որը թերևս թաքնված է շատ երիտասարդների մոտ։ Այո, հնարավոր է, անշուշտ։ Եվ ինչպես դուք ձևակերպեցիք Իսահակյանի խոսքը, թերևս այդ ուստա ապտակը այսպես չակերտների մեջ կլինի հենց այս համերգների ժամանակ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ, շնորհակալություն հայտնել Տիգրան, ձեր պրոդյուսերական խմբին, և հուսալ և համոզված հուսալ, որ այս համերգները շարունակական են լինելու։ Վանաձորում Գզարթմյանի անվան երաժշտական դպրոցի դահլիճը կարողանա հյուրընկալել 250-ից 300 հանդիսատեսի։ Համերգը չի լինի հրավիրյատ ամսերով, ժամանակն է գնահատել բարձրաճաշակ երաժշտությունը և վճարել դրա համար, նշեցին կազմակերպիչները։ Տեղեկացնենք նաև, որ Լոռու մարզային և Վանաձորի քաղաքային իշխանությունների աջակցությամբ տոմսերը լոռեցիներին հասանելի կլինեն նախատեսվածից ավելի մատչելի գներով։ Նախզման շնորհակալություն հայտնեմ և պարոն քաղաքապետին Մամիկոն Ասլանին և մարզպետին, որոնք ամեն ինչ արեցին, որպեսզի ես համերգային ծրագիրը տեղի ունենա Վանաձոր քաղաքում, որովհետև նման ծրագրով հյուրընկալել, նման ծրագիր հյուրընկալել բավական ծախսատար է, և միայն մշակույթի նախարարության աջակցությունը քիչ կլիներ այս ծրագիրը իրականացնելու համար, և մենք վերջապես կարողացանք Մանսուրյանի համերգերը կունենալ։ Ես խորապես շնորհակալ եմ բոլոր կազմակերպիչներին նախարարությունից, ինչպես Տիգրան Վիրաբյան, և նաև կատարողներին, նաև գիտեք քաղաքապետերին Արտիկի և Վանաձորի։ Պիտի ասեմ նաև ձեզ, որ այս օրերին Արտիկի մշակույթի պալատը անվանվելու է իմ անունով, ինչ ինչ չափազանց հուզում եք, պիտի ասեմ ձեզ։ Ես 47-ին, որ մենք եկանք Հայաստան, Բեյրութից տեղավորվեցինք Արտիկում, ես ինձ իբրև հայաստանցի համարում եմ Արտիկից, Արտիկցի եմ ես, և մշտապես հավատարիմ եմ եղել քաղաքին, քաղաքի իմ ընկերներին, մանկության, իմ ուսուցիչներին, բոլորին հավատարիմ եմ եղել, և միշտ հպարտությամբ ասել եմ, ես Արտիկցի եմ, և ահա պատասխանը Արտիկցիների, այս ակումբը կոչում են իմ անունով, խորապես զգացված եմ։ Թատրոնի ռեժիսորներ, ինքնագործ թատրոնի, բանվորական ակումբի, ստերևույթին շատ է իրեն չարչարել իմ նվագով, մի օր ասեց, դե Տիգրան, Արտիկից սայատ նվա դուրս չի գա, մեկա դուրս չի գա, մի չարչարվի այդքան։ Ես, որ մի օր Արտիկցիներին հանդիպեցի, ասեցի, Չապյանը հնարավոր է, որ ճիշտ էր, որ սայատ նվա դուրս չի գար, բայց մի ինչ-որ ուրիշ բան դուրս եկավ այն ամենայնիվ։ Գիտեք, ես Արտիկին վերադարձնում եմ այն, ինչ լսել եմ այնտեղ, ինչ ապրել եմ այնտեղ։ Խոսելով իր երաժշտական ակունքներից, Տիգրան Մանսուրյանը հիշեց Դաշնամուրի հետ իր առաջին հանդիպումն ու անցած ճանապարհը։ Հումորով ու թախիծով պատմեց ապրած երջանկության մյուս դրվագները եւս։ Կենթանի զգացողություններ ու հիշողություններ մայստրո Մանսուրյանն ունի նաև լոռվա աշխարհի հետ, որոնց եւս նվիրվում է սպասվող համերգը։ Սովորական չէ, միևնույն է, անսովոր գեղեցկություն է, ամեն մի շփում մարդկային ջերմություն, բայց ընտելացել եմ եւ կարծեմ, թե այս անգամ էլ կլինի այդ ջերմությունը։ Այնտեղ ես լավ արմատներ ունեմ, չէ, ուրեմն այսօր քաղաքում մեծ անուն կինոռեժիսոր Արտավազդ Փելեշյանն է ապրում, ինքը Վանաձորից է, այստեղ ապրել է իմ լավ մեծ բարեկամ Հրանտ Մաթևոսյանը, այնտեղից է, լորվա աշխարից է Սոս Սարգսյանը, գիտեք, այս կապերը
ինձ համար կենթանի զգացողություններ են, ես իրենց հիշատակը անցյալների եւ նաեւ մեր սերտ կապը իմ շատ սիրելի ընկերոջ Փելեշյանի հետ, մենք միասնական մի ընտանիքի զավակներ ենք եւ հետեւաբար սա միայն իմը չի, նաեւ իմ ընկերության ուղղությամբ ուշադրությունն է այն մարդկանց, որոնց հետ ես ապրեցի եւ որոնք այդ քաղաքից կամ այդ տարածքից էին, այո։ Վերադառնանք Վանաձոր, համայնքապետարանում կայացել է քաղաքացիների ընդունելություն, որի ընթացքում Վանաձորի բնակիչները հնարավորություն են ունեցել իրենց ուզող հարցերով եւ խնդիրներով դիմել քաղաքապետին, թե ինչ հարցեր են բարձրացվել հանդիպմանը եւ ինչ պատասխաններ են տրվել, ասվում է առաջարկվող ռեպորտաժում։ Վանաձորի քաղաքապետարանում կայացավ քաղաքացիների հերթական ընդունելությունը։ Ընդունելությանը մասնակցեցին նախապես ցուցակագրված 37 քաղաքացիներից 28-ը։ Բնակիչները համայնքային իշխանության ներկայացուցիչներին ու քաղաքապետին դիմեցին մի շարք գլոբալ եւ առօրեական խնդիրներով։ Դրանց ցանկում առաջնային է կրկին բնակապահովման հարցներ, ոչ միայն երկրաշարժից բնակարան կորցրած եւ երկրորդ ցուցակում հայտնված, այլ նաեւ նորաստեղծ երիտասարդ ընտանիքների պարագայում։ Հաջորդ աշխատանքով ապահովման, ապա նաեւ կենցաղային եւ սոցիալական բնույթի այլ հարցեր էին։ Հատուկ տեխնիկայի գիրառմամբ ծառերի ետումից տանիքին օրոքում, ջրագծի կառուցում եւ այլն։ Հանդիպմանը ներկա համապատասխան ոլորտների պատասխանատու պաշտոնյաների հետ քննարկվելուց հետո քաղաքացիների բարձրացված հարցերին տրվեցին պատասխաններ։ Իսկ ուսումնասիրություն պահանջող դիմում խնդրանքներին համայնքի ղեկավարը հանձնարարեց լուծումներ տալ սահմանված ժամկետներում, մասնավորապես Թևոսյան 2 տնակային ավանում ջրագծի կառուցման եւ Մոսկովյան 56 կոտորակ 1 հասցեի ջրագծի խնդրի լուծման վերաբերյալ համայնքի ղեկավարը կոմունալ տնտեսության, բնակֆոնդի եւ համատիրությունների համակարգող բաժնի պետ Կարեն Բարավյանին հանձնարարեց Վեոլիա ջուրընկերության հետ ստեղծել հանձնախումբ խնդիրները տեղում ուսումնասիրելու եւ առաջարկություն ներկայացնելու համար։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Այսօր լրացավ հայ կոմպոզիտորական եւ երգչախմբային արվեստի հիմնադիր Կոմիտաս վարդապետի Դնդյան 148-ամյակը, ինչի կապակցությամբ երգում ենք Կոմիտաս միջազգային փառատոնի շրջանակներում Վանաձոր այցելեցին աշխարհի 15 պետություններից երգչախմբեր ու անհատ կատարողներ։ Վանաձորը փառատոնի մասնակիցների 3-րդ կանգառն էր։ Նրանց եւ հանդիսատեսի երկուստեք տպավորություններն ամփոփված են հաջորդ տեսանյութում։ Վանաձորի Էդվարդ Կզարթմյանի անվան երաժշտական դպրոցի դահլիճում կայացավ Սփյուռքի նախարարության կողմից իրականացվող Երգում ենք Կոմիտաս համահայկական փառատոնը։ Փառատոնը մեկնարկել է 2013 թվականից եւ իրականացվում է 2 տարին 1 անգամ։ Ի տարբերություն առաջին եւ երկրորդ փառատոններին, այս տարի համերգային ծրագրում ընդգրկված են ինչպես Կոմիտասի, այնպես էլ մյուս հայ կոմպոզիտորների ստեղծագործությունները։ Այս տարի որոշեցինք, որ քանի որ ինքը Կոմիտասը համարվում է, ոչ թե համարվում է, իրապես հայ երաժշտության հիմնադիրն է, կարելի ասել հայ երաժշտության մեծ ռոք մասշտոցը, եւ նրանից հետո մեր բոլոր կոմպոզիտորները, պրոֆեսիոնալ կոմպոզիտորները ծնվեցին հենց Կոմիտասի մելոսից, Կոմիտասի սկզբունքները կիրառեցին իրենց ստեղծագործություններում, եւ այս տարի որոշեցինք նաեւ ծրագրում ընդգրկել հայ կոմպոզիտորների ստեղծագործությունները, որպեսզի ավելի հետաքրքիր լինի ծրագիրը եւ ավելի ընդգրկուն։ Փառատոնին մասնակցում էին աշխարհի 15 պետությունի ժամանած երգչախմբեր, անհատ կատարողներ, երաժիշներ, ովքեր եւս մեկ անգամ ապացուցեցին, որ հայ ժողովրդի մշակույթը թեկուզ օտարափերում շարունակում է զարգանալ եւ տալ նոր պտուղներ։ Նպատակը այն է, որ մենք Կոմիտասի ստեղծագործությունները, նույնը որ ասենք հայկական մաքուր երաժշտության տարածումը Սփյուռքում, ինչպես նաեւ Սփյուռքի մեր կոլեկտիվներին հնարավորություն տալ հայկական Հայաստանի բեմերում ելույթ ունենալու համար։
Միջոցառմանը ներկային Լոռու փողմաս պետ Տիգրան Բադոյանը, պաշտոնատար Այլան Զինգ, մշակույթի ներկայացուցիչներ եւ այլն։ Ըստ հյուրընկալողների նման փառատոնները հնարավորություն են ընձեռում, որպեսզի Սփյուռքում գտնվող մեր հայրենակիցները այցելեն Հայաստան եւ տեսնեն իրենց հայրենիքը։ Շատ կարեւոր է, երբ որ Հայաստանի Հանրապետություն, մասնավորապես Հայաստանի Հանրապետության մարզեր այցելում են մեր Սփյուռքահայ, ուրեմն բարեկամները, մեր հայրենակիցները, հնարավորություն են ունենում տեսնելու եւ ճանաչելու իրենց պատմական հայրենիքը, Հայաստան աշխարհը։ Փառատոնի ընթացքում մասնակիցներն ունենալու են 4 համերգ, որոնցից 3-ն արդեն կայացել է։ Երևանում, Գյումրիում, Վանաձորում, Սփյուռքահայ երիտասարդներն արդեն հանդես են եկել համերգային ծրագրով։ Գալա համերգը տեղի կունենա Արամ Խաչատրյանի անվան համերգասրահում։ Երբ ստեղծագործում են մանուկները, մանկական նկարչական աշխատանքների ցուցահանդեսը կազմակերպվել Վանաձորի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու դահլիճում։ Լավագույն աշխատանքների հեղինակներն արժանացել են խրախուսանքի։ Ամենի մասին ռեպորտաժում։ Եվ վերջում մարզական անդրադարձ կայացել է քաղաքապետի գավաթ ֆուտբոլային առաջնությունը, իսկ 150 ըմբիշների շարքում հանրապետական առաջնությունից 6 լորեցի նվաճել է չեմպիոնի կոչումը։ Վանաձորի Հայաստան մարզահամալիրում կայացած ձյուդոյի հանրապետական մրցարշավը, որին մասնակցեց 150-ից ավելի մարզիկ, ինչպես Հայաստանից, այնպես էլ Արցախից։ Մրցարշավը կազմակերպել էր ձյուդոյի Լոռու մարզի ֆեդերացիան։ Նորաստեղծ ֆեդերացիայի նախագահ Գոր Հարությունյանի խոսքով, լոռեցի մարզիկներն ունեն բոլոր հնարավորությունները դառնալու մրցարշարի հաղթողներ։ Լոռու մարզի ձյուդոյի ֆեդերացիան նոր է հիմնադրվել։ Մեր առաջ խնդիր ենք դրել զարգացնել մեր սպորտաձևը ոչ միայն հանրապետությունում, այլ Լոռու մարզում։ Այդ պատճառով հաճախակի կկազմակերպենք միջհամայնքային և հանրապետական մրցաշարեր, ինչպես նաև ձյուդոյի ուսումնամարզական հավաքներ, դասընթացներ, սեմինարներ։ Մրցաշարին ներկա են աշխատակիցներ Լոռու մարզպետանից և Վանաձորի քաղաքապետանից, հյուրեր հարևան մարզերից և այլն։ 2 տարեկան խմբերի 9-ական քաշային կարգերում մարզիկները մրցակողին պայքարեցին հաղթողի կոչումը նվաճելու համար։ Ձյուդոյի Լոռու մարզի ֆեդերացիայում ընդգրկված է շուրջ 200 մարզիկ, որոնց մեջ կան Եվրոպայի չեմպիոններ, աշխարհի առաջնության մրցանակակիրներ, Հայաստանի Հանրապետության չեմպիոններ եւ այլն։ Ձյուդոն լավ ավանդույթներ է ունեցել միշտ մեր Վանաձորում, ինչպես գիտեք, հիմնադիրներ եղել Սարիգե Կավեցյանը, ունեցել ենք ԽՍՀՄ առաջնությունների հաղթողներ, Եվրոպայի չեմպիոններ, մրցանակակիրներ բազմաթիվ։ Համար պայքարի արդյունքում մրցանակային տեղեր գրաված մարզիկները պարգևատրվեցին մեդալներով և պատվոգրերով։ Այս առաջնությանը Լոռու մարզն ունեցավ 6 չեմպիոն։ 2006-ից 8 տարեկան խմբում 24 կիլոգրամ քաշային կարգում Վահան Մարտիրոսյանը, 46 կիլոգրամ քաշային կարգում Ժորա Մոսոյանը, 50 և ավելի քաշային կարգում Արգիշտի Մամուլյանը։ 2004-5 թվականներին ծնվածների տարեկան խմբում 34 կիլոգրամ քաշային կարգում Էրիկ Հովանեսյանը, 42 կիլոգրամ քաշային կարգում Ալբերտ Իշխանյանը, 66 և ավելի կիլոգրամ քաշային կարգում Էրիկ Սաղաթելյանը։ Այս շաբաթվա իրադարձային պատկերն այսպիսին էր, հաջորդ շաբաթը ևս խոստումնալից է, ուստի սպասեք Վանաձորյան օրերի մեր հաջորդ թողարկմանը։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ, ցտեսություն։